կոմիտեը, որը եզակի է Հայաստանում, ամեն ինչը ներմուծված է Հոլանդիայից, Պետրեչակի ընկերությունից։ Սա մենք անվանում ենք գյուղատնտեսության ինդուստրիալիզացիա։ Առաջին բերքը երբ կհավաքեք, Մայիսի սկիզբը։ Պայմանագրերում է 10 հոգիից ավելի եկել են նույնիսկ զավակների միջոցով, որքան մեզանից առաջ։ Խնդրում շատ մեծ է։ Վրաստանից եկել են, Ռուսաստանից եկել են, Հայաստանից 7-8 հոգի եկել են, ասում են, Ասում են, թե ինչպես ապրանքը հասցնենք Հոլանդիա, որովհետև դա էլի բորսայական ապրանք է, եւ այո, երևի հասավ Հոլանդիա, արդեն անսահմանափակ հրաշալի Իսկ մենք ինչով ենք օգնել ձեզ։ Որքան եք օգնել չեմ կարող ասել։ Իսկ ինչով ենք օգնել։ Չեք խանգարել, օգնել եք, սուբսիդիա։ Չէ, սուբսիդիաներով օգնել եք։ Հոյակապ։ Մենք այստեղ 28 տեսակի սորտեր ունենք վարդերի, փնջային եւ միագլխանի, ամբողջ ձախ մասում միագլխանի վարդեր են, աջ մասում փնջային վարդեր են։ Այս նոր կուլտուրան, բացի տնտեսականից, ինքը քաղաքակրթական շատ էական եւ կարևոր նշանակություն ունի։ Ինչ որ այստեղ կարողացանք ստեղծել, շատ դժվարություն շատ երկար կլիներ։ Հետո Ֆանտանի ժողովուրդը շատ մեծ մասը բարեացակամ, հյուրընկալ ժողովուրդ է։ Հիշում եմ մի անգամ ինչ օր էր, որ մտան գյուղ պատահաբար, մինչև դուրս եկա, ուխտի օրն էր, հա։ Գյուղը ուխտի օրն էր, չէ, շատ հաճելի հիշարժան գյուղը ժողովրդին կբարևեք, այդ օրվանից շատ ջերմ հիշողություն։ Վստահ ենք, որ հենց Հայաստանի անունը կարելի է օգտագործել, մենք որակը որ ստանալու ենք, արժի հենց մեր կոմերցիոն ապրանքանիշը հենց այդպես էլ կոչվի։ Մեզ համար յուրաքանչյուր ծաղիկն է կարևոր։ Սա մեր վարդերի աճեցման տարածքն է, որը որ մենք արդեն տեսանք, մեր տեխնիկական սարքավորումները։ Ամբողջը էլ ուրիշ որևէ տեղից որևէ այլ կոմպոնենտ առնելու կարիք չկա։ Ընկերությունը այս ամեն ինչը Այո, ամեն ինչ ունի, լրիվ կոմպլեկտ է։ Այսինքն մի տեղից եք վերցնում, էլի նկատում։ Ունենք մեկ շինարար, որ շինարարությունն անում եւ մեկ մատակարար, որ մատակարարում է ամբողջ ջերմատան մասերը։ Պարոն Պապյան, ճիշտն ասած չգիտեի, որ վարդը բորսայական է։ Շատ մեծ հնարավորություն։ Այդ նշանակում է վաճառքի խնդիր չկա, ընդհանրապես մնում է լոգիստիկայի հարցը լուծել ու վերջ, լուծվեց այդ հարցը։ Շատ լավ, շնորհակալ եմ։